Սիրելի հայություն, նրանց ողջույնին կամ ինձ շնորհավորելուն չեմ սպասել, որովհետև ես չեմ ողջունել իրենց իշխանության գալը. Առաջին օրվանից իմացել եմ, որ դա անկախությունից ի վեր 5-րդ աղետն է մեր ժողովրդի գլխին. Այդ աղետը չէի կարող ողջունել, որովհետև ես գալիս եմ դարերի խորքից, ես անցած նախանցած դարի ծնունդ եմ, ես գիտեմ ով ինչով է զբաղվել. Սիրելի հայություն, ես այսօր կանգնած եմ ձեր առջև ասելու, որ ինչպես չեմ ողջունել նրանց իշխանության գալը, եկել եմ ողջունելու նրանց հեռանալը. Պետք է հեռանան, վայրկյան առաջ պետք է հեռանան. Սիրելի հայություն, սիրելի ոստիկաններ, այդ պղծությունը դուք օգնեցիք, որ կատարվի, բայց ես գիտեմ, որ ձեր կամքը դա չէր, դուք օգնեցիք, որ սկավոր մայրերի, որդիների գերեզմաններին, այդ սկավոր մայրերին տրորելով, գնա, որպեսզի իր զոհերի հիշատակի առջև խոնարհվի։ Սա անելու բան չի, սիրելի ոստիկաններ, իմ եղբայրներ, որոնց հետ ապրել եմ իմ երկար կյանքը, և երբեք չեմ փոշմանել, որ եղել եմ ձեր բարեկամնել, ամբողջ իմ ժողովրդի բարեկամը, իմ ժողովրդի ծառան, բայց ձեր բարեկամը, ես ուզում եմ, որ դուք էլ ինձ նման լինեք, մեր ժողովրդի ծառան, փառք մեր հոգևորականներին, փառք, որքեր թույլ չտվին, որ դիվային ծնունդ մտնի Աստծո տաճարը։ Այո, այո, փառք իրենց։ Սիրելի ժողովուրդ, այս ձայնս, որ դուրս եկավ, այդ ձեր շնորհիվ է, ձեր հավաքի շնորհիվ է, 1988 թվականի փետրվարի 27-ին, երբ որ Արցախի անկախությանը սատար կանգնելու համար հայությունը, միլիոնից ավելի հայություն հավաքված էր այս թատերական, ինչպես նաև Մաշտոցի պողոտա, մյուս պողոտաները, այդքան ժողովուրդ էր հավաքված Արցախի անկախությանը սատարելու համար։ Եվ ով կմտածեր, որ գալու է իշխանություն, որ այդքան ժողովրդի սերը, պատիվը, նվիրումը, հարգանքը ոտնատակ տալով դավաճաներ Արցախին, ով կարող էր պատկերացնել։ Սիրելիներ, ես որևէ ժողովրդի նկատմամբ ատելություն չունեմ, ես ատելություն ունեմ ոճրագործ իշխանությունների հանդեպ։ Ով կմտածեր, որ Հայաստանը պիտի գա մի իշխանություն, որի երազանքը, իդեալը պիտի լինի Հայաստանը դարձնել Ադրբեջանի գաղութ, և նրա միջոցով դարձնել Հայաստանը Թուրքիայի գաղութ։ Ով կմտածեր, պետք է հեռանան ամբողջ վարչակազմով, ոչ նրանց ներկայությանը, ոչ, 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 այդպիսի հիվանդ զռնցական երազանք կունենա հայ մարդը,
Բայց ես համոզված եմ, որ դեռևս գոյություն ունեն այն սերունդները, որոնք Թորգոմ Նահապետի, Հայկ Նահապետի, Արամ Աշխարակալի, Տիգրանների սերունդներն են, նրանց սերմերը չեն մեռել մեր ժողովրդի մեջ, Եվ չեն մեռնելու, նրանք ոտի են կանգնելու, եւ եթե Արցախի համար միլիոնից ավելի մարդ էր հավաքվել, Հայաստանի փրկության շարժման համար ամբողջ հայ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի։ Բարձրացեք ոտքի, դուք ծունկի գալու ժողովուրդ չեք, Թող լսեն բոլորը, ովքեր տներում են, հեռուստացույցների առջևում են։ Իսկ թե ինչ սպասելիքներ, գիտեք ինչ շատերն են հարցնում, բայց ովքեր են գալու, հավատացեք, ուղղակի այս առաջիկա մեկ տարվա համար այս հայրենիքի փրկության շարժումը առաջնորդ է առաջադրել Վազգեն Մանուկյանին։ 1970-ական թվականների ծավալ ենք։ Վազգեն Մանուկյանի հետ բարեկամություն եմ արել, երբ նրանք Մոսկվայի տարբեր բուհերի, նրանք ի նկատի ունեմ հայրենասերների այն խումբը, որոնք ապրիլ 24-ին ցույցեր էին անում Թուրքիայի դեսպանատան առջև, պահանջում էին հայոց ցեղասպանության ճանաչումը, նրանք կազմակերպվեցին մեր մեծագույն գիտնականներից մեկի, Սերգել Մերգելյանի հովանու ներքո, և Հայաստանի ֆիզիկայի ինստիտուտի Ծաղկաձորյան պանսիոնատը դարավ այդ խմբի հավաքատեղին։ Վազգեն Մանուկյանը շատ նվիրական գործեր է արել։ Մի կարևոր հայտարարություն եմ ասում ձեզ, նրա կենսագրությունը անստվեր կենսագրություն է, ոչ մեկը նրա կենսագրության մեջ բից գտնել չի կարող, բայց նշանակալից պետական գործեր կարող են գտնել ինչքան ցանկանան։ Եվ նա միայնակ չէ, նրա հետ կա մի զորավոր խումբ, 13 կուսակցությունները իրենց ներուժով, մտավոր կարողություններով, ամեն բանով կանգնած են նրա թիկունքին, որպիսի նա կարողանա առաջ շարժվել։ Մեկ տարի այդպես կտևի։ Դրանից հետո սպասեք մեր ժողովրդի իրական զարթոնքին, ոչ դրան, ոչ դրան, եթե ձեզանից իմ տարեկիցներ կան, պետք է որ հիշեն, ես որ խոսում եմ այդ հավաքի մասին, այդ միտինգի մասին 88 թվականի փետրվարի 27-ին, այնտեղ թանգարանի շենքի առջև էր հարթակը, եվ իմ ընկերները պահանջեցին, որ կարդամ մի բանաստեղծություն, որը իրենք հավանել էին, իսկ ես իրենց մերժել չէի կարող։ Այդ բանաստեղծությունը կոչվում է «Իմ Հայաստանը»։ «Իմ Հայաստանը» էլ չի այրվելու վշտի անպատրույք կրակարանում, անցակում ու որդ անտեր և անտուն, չի հավատալու խոշողոմ բարերին, խոսքերին պատիր, մտքերին տարտամ,
խոստումների մեղ կրքին անդամ, ապարվինելով լորդ իր քաջերին, էլ այսուհետև նա չի ծնելու զրավակներ գաճաճ, պիղծ ու տմարդի, որոնց քծնությամբ իր մեջքը ջարդի, չի կործանելու իր հերոսներին, իմ Հայաստանը անտեր ու անթակ, չի դողդողալու հողմերին գերի, չի հանգցնելու հուրը երկերի, և չի թաղվելու սառույցների տակ, դիակների տակ, շնորհակալություն։